Վլադիմիր Զելենսկին հերքել է Financial Times-ի հրապարակումը, թե Ուկրաինան Միացյալ Նահանգների ճնշման տակ պատրաստվում է փետրվարի 24-ին հայտարարել նախագահական ընտրություններ նշանակելու եւ Ռուսաստանի հետ խաղաղության համաձայնագրի վերաբերյալ հանրաքվե անցկացնելու մասին։ Ուկրաինայի նախագահն ասել է, որ այդ հրապարակումից է առաջին անգամ լսել այդ մասին։ Զելենսկին դարձյալ ընդգծել է. Ուկրաինան պատրաստ է անցկացնել թե ընտրություններ, թե հանրաքվե, միայն թե այն ժամանակ, երբ ապահովվեն անվտանգության բոլոր անհրաժեշտ երաշխիքները։ Մենք անկասկած պատրաստ ենք ընտրությունների, ես ասել եմ, որ դրանց հասնելը շատ պարզ է, հաստատել հրադադար եւ կլինեն ընտրություններ, այլ կերպ ասած դա անվտանգության հարց է։ Financial Times-ը գրել էր, թե ԱՄՆ-ն Ուկրաինային սպառնում է չտրամադրել անվտանգության երաշխիքներ, եթե չհամաձայնեն ընտրություններ անցկացնել։ Զելենսկին ասել է, որ ԱՄՆ-ն իսկապես բարձրացրել է ընտրությունների հարցը, սակայն սպառնալիքներ չեն եղել։ Ուկրաինայի նախագահը նաև հայտնել է, որ Ռուսաստանի հետ անուղղակի բանակցությունների հաջորդ փուլը կարող է տեղի ունենալ հաջորդ շաբաթ, փետրվարի 17-ին կամ 18-ին, սակայն դեռ պարզ չէ, արդյոք Ռուսաստանը կհամաձայնի բանակցել ԱՄՆ-ում։ Զելենսկին նաև ասել է, որ եթե ստացվի, ապա կմասնակցի վաղը Մյունխենում մեկնարկող անվտանգության համաժողովին։ Ի դեպ, ԱՄՆ փոխնախագահ Ջեյ Դի Վենսը ևս կմասնակցի համաժողովին։ Այս ֆոնին ֆրանսիական Total Energy-ը, որն աշխարհի նավթագազային խոշորագույն ընկերություններից է, հայտարարել է, որ կհետևի Եվրոպական միության պատժամիջոցներին եւ կդադարեցնի Ռուսաստանից հեղուկ բնական գազի ներմուծումը։ ԵՄ երկրները դեկտեմբերին էին ընդունել 2027-ի աշնանից ռուսական գազի ներմուծումն արգելելու որոշումը, սահմանափակելու Ուկրաինայում պատերազմը ֆինանսավորելու Ռուսաստանի հնարավորությունները։ ԱՄՆ-ն իր հերթին ամեն ինչ անում է Ռուսաստանի վրա ճնշում բանեցնելու համար, որպեսզի դադարեցնի արդեն 4-րդ տարին ընթացող արյունալի պատերազմը, հայտարարել է ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարը։ ԱՄՆ-ն ամեն տեսակի ճնշում է գործադրում Ռուսաստանի վրա, ինչպես եվրոպացիներն են ասում, պատժամիջոցների փաթեթների միջոցով։ Նայեք, թե ինչ է կատարվում Լուկոյլ եւ Ռոսնեֆտ ընկերությունների հետ, նայեք ԱՄՆ-ի կողմից ձեռնարկվող մյուս բոլոր գործողություններին։ Ռուսական զինուժը գիշերն անօդաչուներով եւ հրթիռներով զանգվածային հարվածներ է հասցրել Ուկրաինային, թիրախավորելով էներգետիկ համակարգը։ Տուժածներ եւ ավերածություններ կան մի շարք շրջաններում, այդ թվում Կիևում եւ Դնեպրում։ Օդեսայում ռուսական հարձակումից հետո գրեթե 300,000 մարդ մնացել է առանց էլեկտրաէներգիայի եւ ջրամատակարարման։ Կիևի քաղաքապետն ասել է, որ ռուսական հարվածների հետևանքով մայրաքաղաքում դեռ 2600 շենք ջեռուցում չունի։ Ուկրաինական զինուժն իր հերթին հարվածել է Վոլգոգրադին, որտեղ պաշտպանության նախարարության օբյեկտի տարածքում հրդեհ է բռնկվել։ Տամբովի շրջանում անօդաչուի հարվածից 2 մարդ է տուժել։ BBC-ն գրում է, որ վերջին օրերին ուկրաինական զինուժը հաջողություններ է գրանցում Զապորոժիեում։ ՆԱՏՕ-ի բարձրաստիճան պաշտոնյան գործակալությանն ասել է, որ դա պայմանավորված է նրանով, որ ռուսական զորքը զրկվել է Starlink ընկերության ինտերնետից օգտվելու հնարավորությունից, որն օգտագործում է ռազմաճակատում կապ ապահովելու համար։ Ուկրաինայի խնդրանքով այն վերջերս է անջատվել Ռուսաստանի տարածքում։